ապա մենք ամիջապես կճանաչենք Ղարաբաղը, կհայտարենք նրա հետ միասին ռազմական դաշինքի կամ ավելին քաղաքական դաշինքի եւ այլն նույնության մասին 89 թվականի որոշումը կհիշենք եւ կասենք որ ուրեմն նույնն են դարձել եւ այլ եւ այլ եւ ելնելով դրանից պաշտպանությունը իրականացնենք կարծես թե ուրեմն մի վարկածը նաեւ որ նա հիշացնում է այդ բանը բայց ճիշտ ասած ինձ մոտ վերջի գործողությունները հայաստանյան իշխանության մեծագույն զայգույթ են առաջացրել որովհետև այսօր ժողովրդի բացարձակ մոբիլիզացիայի օր է այսինքն ժամանակ է ներողություն 2 տարի առաջ մոտավորապես ազատամարտիկները սկսեցին ահազանգել որ տարածաշրջանում աստված գիտի ինչ է ձևավորվում որ մեծագույն բաներ են լինելու իրենք ասացին մեր խելքը չի կտրում խնդրեցին մտավորականներին մասնագետներին եկեք դուք դատեք որոշեք իսկ երկրի ղեկավարության ասացին ժողովրդին մոբիլիզացվեք մենք էլ այդ իմաստով ձեզ հետ միասին կաշխատենք Երկրի ղեկավարությունը միակ մոբիլիզացիան որ կատարում է, այդ կողոպուտի մոբիլիզացիան է սեփական ուժերի։ Հակառակը ժողովրդին աշխատում է հանկարծ երկու հոգի իրար չմոտենան, կարող է կողոպուտի որևէ քանին խանգարեն։ Եվ մինչև այսօր այդ նույն վիճակն է։ Այս ուրեմն սահմանում եղածը ես առաջի հերթին մեղադրանք ուղում եմ մեզ, եւ մեզ ասելով երկրի ղեկավարությանը եւ մեր ժողովրդին։ Որովհետև ժողովրդը թող երկրի ղեկավարության վրա չգցի այդ բանը։ Հա, լավ, ուրեմն ունենք կարող ենք ունենալ թմրաբող ղեկավարություն, եթե բախտներս բերեց, մերեր։ Բախտներս չբերել, ունենք փողամոլ ղեկավարություն։ Թմրամոլությունը միլիոն անգամ գերազանցող մոլուցք է, որը ոչ մի հնարավորություն չի տալիս մարդուն բանականության մի կաթիլի վրա անգամ հենվել։ Իրանց հետ, ինչպես։ Համոզված եք, որ չունենք թմրամոլ։ Բանականություն չունեն։ Ինչ թմրամոլ ղեկավարություն։ Ահա թմրամոլ։ Գիտեք ինչ կա։ Ես ձեզ ասում եմ, եթե անգամ ղեկավարության մի զգալի մասը կամ մի մասը թմրամոլ է, դա շատ ավելի փոքր գործոն է, քան խաղամոլությունը։ Չէ, խաղամոլությունն էլ այդ չնչին բաներ են։ Խաղամոլ թմրամոլներ կգնանք այդ իրենց համար այդ բանը կառնենք, նստեն այնտեղ, ամբողջ օրը իրանց բաների մեջ ընեն, մենք մեր գործերով կզբաղվենք։ Բայց նրանք անդադար ուզում են ամեն ինչը թալանեն։ Ինչ տեսնում են, ասում են՝ տանեմ։ Ուրիշ միտք չունի։ Երբ որ նրան ասում ես լսիր, իսկ վերջերս դրանից են խոսում։ Կործանվում ես դու, կործանվում է քո ընտանիքը։ Երեխաների թորների տապագան ես դրել, ասա, մի հատ քեզ հավաքի մի ռոպեով հասկացիր։ Նա այս վերջի օրերին հայտարարեց. Ես ոչինչ հասկանալի վիճակի չեմ։ Մենք անցկացնում ենք մոբիլիզացման գործընթաց։ Ուրեմն Մելիք Ադամյանը պետք է անցնել ուրեմն մտավորականության հասարակության հավաք, որտեղ հավաքվել էին մարդիկ, որ այս վերջի 2 տարին աշխատում են երկրի մոբիլիզացիայի վրա։ Իրանց հազար անգամ ասել են. մեր խնդիրը ձեր գլուխը տեղից փոկելը չի, որովհետև ցավոք սրտի այդ գլուխները շատ են։ Ամբողջ քաղաքական դաշտը ողողված է նույն տիպի գլուխներով, մեկը մյուսով փոխելով տեսնենք, որ ոչինչ չի փոխվում։ Տեսակ կա, որ Ադրբեջան այդ գործողություններով ուզում է հարցը տեղափոխել Ադրբեջանն ու Լեռնային Ղարաբաղի մի խնդիրը տեղափոխել Ադրբեջան եւ Հայաստան։